Ոսկե Հասկի համայնքապետ Արտաշես Սահակյանը կարճ ժամանակ է ինձ ստանձնել է պաշտոնը, ասում է խնդիրները համայնքում բազմաթիվ են, դրանց թվում առաջնային է գազաֆիկացումը։ Գազաֆիկացումը դեռևս սոցիալիզմի, այսպես ասած, տարիներից եղել է պրոբլեմատիկ հարց Ոսկե Հասկի և Ոսկե Հասցիների համար, ու մինչ այսօր նմանատիպ հարցեր ինչքան որ բարձրացվել է գազաֆիկացման մասին, մնացել է անհետևանք, անպատասխան։ Արտաշես Սահակյանը համայնքապետի ղեկը ձեռքը վերցնելուց հետո որոշ քայլեր իր ասելով այդ ուղղությամբ ձեռնարկել է։ Խնդիրը ներկայացրել է Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանին։ Բնական գազ չունեցող մի շարք գյուղերից, որոնց թվում է Նախուրիկը, Հայկավանը, Ղարիբջանյանը, Գետքը, Երազգավորսը, հետ չի մնացել նաև Ոսկե Հասկը։ Գազաֆիկացման հետ կապված ինչ որ նախագիծ նախահաշվի համար գումարներ կա փոխանցված, բայց դեռևս այդ գումարները իրանց առանձնապես տեղը չեն գտել նախագծերի հետ կապված։ Հնարավոր է, որ երբեք ասեն, թե գիտեք ինչ, մենք ձեզ գազ քաշենք։ Լսեք, Հայկավանում կա, մասամբ կա, բայց մեր մոտ ընդհանրապես դեռևս չես զգա, արդյունքը կլինի, թե չի լինի։ Գազ թե շուտ օբդի չունի, արդեն չգիտեն, գազից չեն։ Հույս ունենք, որ պետք է գազ քաշեն, այսքանի գյուղ էլի։ Շատ ավելի ուզենան գազ լեղնի, ամեն ինչ լեղնի, ամեն ինչով բավարարվինք։ Մեր կուլտուրա է դա։ Կուլտուրան պիտի գյուղ էլ մտնի, գյուղի քաղաքի էական տարբերությունները պիտի վերանան, բայց արի տեսով չի վերանում, գյուղը մեռնում է, չարբորակողուցքով գյուղը հիվանդ է հիմա։ Ցախ, աթար, փայտոքարածուխ, սրանք Ոսկե Հասցու կենցաղավարության անբաժան մասն են կազմում, կապույտ վառելիքը նաև այլ տարբերակով է փոխարինվում։ Պեչկով կեպինք, հա, մեկ-մեկ պլիտով կեպինք։ Բալոնով գազից ենք օգտվում, էն էլ շատ թանգ է, թանգ աջուկ է, այնուհանդերձ ստիպած կօգտվի։ Տարեկան գիտես ինչքան, 2000 մանեթի մենակ փետվա աձուղ կառնենք, որ վառենք, ապրենք։ Եթե բնակիչը կվերցնե, որ իրան ընդամեն այսքան գումարի սամաններում ինքը կարող է այդ գումարը որպես վճարունակ մարդ վճարի, այդ սամաններում ինքը իր գազը կօգտագործե։ Իսկ ինչ մնացնենք ջերուսման նպատակով, դա արդեն երևի այս ցանկության կգնա։ Փեչկի փոշին հանրից տանջպիս 1000 գազ ենք վառեց կօգտագործի։ Գյուղը միայն կապույտ վառելիքի խնդիր չէ, որ ունի, այստեղ նաև ճանապարհը շինական հարցել է արկած։ Շիրակի մարզպետի հետ հանդիպման ժամանակ համայնքապետը այդ հարցնել է առաջ քաշել։ Հաջորդ հարցը, երբ որ նորից որպես խնդիր բարձրացվեց, դիք ջունգի Ոսկե Հասկ տանող ճանապարհի այն հատվածն է, որը տարիներ շարունակ անուշադրության մատնված է, ոչ նորմալ վերանորոգվի, անընդհատ փոսեր, փոսալուսման աշխատանքներ կկատարվի 4 տարին, 5 տարին մեկ, ու նորից չի արտարացվի։ Մասնակի վերանորոգումներ եղել են, բայց դա հարցի լուծում չէ, ասում է Արտաշես Սահակյանը, տրանսպորտը ևս լավ չի աշխատում ճանապարհի վատ վիճակի հետ կապված։ Սեպական մարշուտներ եք աշխատի, մի հատը, մեկ-մեկ էլ ավտոբուս կգա, տրանսպորտի վիճակը դքան հաջող չէ։ Մեր երեխեք, որ ավտոյով կերտան գկանք, բողոքվին, թե ճամպա չէր, հնարավոր չէր, տալն մեկ կեր ժամ տևի, մինչև քաղաք հասնենք։ Ճանապարհների վիճակը դա կառավարական միջոցառում է, հետո այդ ճանապարհներն էլ բոլոր ռազմական ճանապարհներ են, պիտի սարկվի, բայց ո՞վ է սարկող, բյուջեն նախատեսնի։ Անհայտ է, թե խնդիրը երբ լուծում կստանա Ոսկե Հասցին, հավանաբար երկար է սպասելու, պատասխանատուները շտապողականություն չեն ցուցաբերում, քանզի հարցի լուծման ելք դեռ չկա։ Նազել Էլբակյան, Արմեն Հիմինասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։